Ես համոզված եմ, որ 2026 թվականի ընտրությունների մենք 50+1 ենք ունենալու, այդքան ձայներ ենք հավաքելու։ Իսկ իր առումով, գիտեք ինչ, ես չեմ պատկերացնում, որ մեր քաղաքացիները, տեսնելով այն բոլոր, այսպես ասած, հանցագործությունները, որը ինքը իրականացրել է, եւ դրանից եւ ինքը ինչ դիմակ էլ որ հագնի, ում էլ որ ասպարեզ բերի, ժողովուրդը իր մաշկի վրա զգացել է իր վարած քաղաքականությունը իր պետության ներսում, թե արտաքին ժամանակ, եւ չի կարող տալ, հասկանում եք, իրենք քվեներով չեն կարող ապահովել, չի կարող ժողովուրդը մոռանա այն ամենը ինքը ինչ արել է։ Եվ ասում եմ, ում էլ որ ասպարեզ բերի, ինչ դիմակ էլ որ հագնի, միևնույն է ինքը հաջողություն չի ունենալու։ Իսկ թե կկիրառի Գյումրու, այսպես ասած, օրինակով, կարծում եմ կկիրառի, բայց այստեղ մեր, այսպես ասած, պետք է մենք աչալուրջ լինենք եւ մեր ժողովրդին ամեն դեպքում իրազեկենք այն ինչը, այն քաղաքականությունը, որը ինքը իրականացնում է ընտրությունների ժամանակ, ու ես համոզված եմ, որ մենք հաղթանակելու ենք։